Դեմիրճյան, ավելորդը։ Երբեք աճի աղան այդպես անխնամ չէր փոխել քայլերն իրենց տնից խանութ գնալիս։ Այն աճի աղան, որի փողոցով անցնելն իսկ մի հանդես էր աղայական։ Միշտ հասշալը 60-70 տարեկան կուզի վրայով վզին փաթաթած, երկար իրանը բերընքսի վար ընկնելու պես առաջ թեքած, ուխտի վիզը առջև երկարած, սև ակնոցների արանքից սապատավոր քիթ նոթի մեջ խրած, հայացքը դեպի հեռուն մի կետի, ընթանում էր նա։ Եվ այդ ֆեսավոր հաճին տիսակատարությունների նման անխուսափելի գործելակերպեր ուներ փողոցով անցնելիս։ Գիտեր ամեն դար ու փոսի, քար ու ոտնատեղի սովորական պատրվածքը, և եթե սայլի, ոտքի կամ բնության հետևանքով քարերն ու ոտնատեղերը նոր կարգով դասավորվեին, հաճի աղան կանգ կառներ, ջրջորեն կկշրեր նոր ոտնատեղի վտանգի չափը, իր դեղնած գավազանի ծայրով բախելով կստուգեր ոտքը դնելի քարի հավատարմությունը, և գավազանը ցեխի կամ ջրի մեջ դիմհար տալով, զգույշ ակլորի պես ոտքերը գետնից պոկելով ու վար դնելով, գերագույն խնամքով կանցներ վտանգավոր տեղը։ 10 տարի առաջ միայն, իր անդրանիկ որդուն թաղելիս, հաճի աղան թույլ տվեց, որ իր կապույտ մահուտ ճալվարի տոտերը ցեխոտվեն, և մեկ էլ այսօր, երբ իմացավ, որ թուրք զորքը ռուսներին նեղելով հաղթական մոտենում է իրենց փոքրիկ սահմանամերձ քաղաքին։ Ասենք այսպես, դեկտեմբերի ցրտին հաճի աղան դուրս եկողը չէր, այն էլ այս ցեխին, որ գոյացել էր սայլերի ու զորքի տակ կողքրտած ձյունից, հակառակ որ միշտ այս ամսին գետինը սառած էր լինում։ Անհանգիստ էր վերին աստիճանի, արդեն մի շաբաթ է ականջին դիպել էր, որ թուրքը գալիս է։ Փորձված, կյանքի չար ու բարուն տեղյակ, հաճի աղան, որ տեսել էր 1877 թվի ռուս-տաշկական պատերազմը, երբ թուրքը կարծես բնականորեն հաղթվում էր, այն հաճի աղան, որ քրդանոցներում ու թուրքանոցներում զելվել, առևտուր էր արել, և շատ անգամ էր ավազակների ձեռքից աղվեցի պես պոչը պրծացրել, նա լավ գիտեր, որ երբեք չեն սպասիր, վտանգը գա ու փեշիցդ բռնի, պետք է ժամանակի որսալ խուսափելու անկրկնելի վարկյանը։ Բայց այս անգամ վրիպեց և չարաչար։ Երբ մտավ շուկա, փորձված աչքերով չափեց հրապարակը, և զինվորների ու խանութպանների երուզերում մի անկարգություն նկատեց, որ նրան դուր չեկավ։ Մոտեցավ իր խանութին, խանութը կիսափակ էր, ներս մտավ թուքը կուլ տալով, իր 40-ամյա որդին շտապով ապրանքը դարակներից թափում էր մի տոպրակի վրա, գեր ու կլոր տղամարդ էր նա, և հևում էր փուքսի պես, կրտնքի կաթիլները շարվել էին նրա չեչոտ կարմիր երեսին, հաճու աչքերը մտնեցին, ածիլած կզակը հաստ բեղերի տակ դողաց, և նա բառերը լփրտելով մրմնջաց. «Շմավոն, ի՞նչ կենիս»։ Շմավոնը հորը տեսնելով ավելի մռայլվեց, և մեղավորի պես կարծես ինքը լիներ աղետի պատճառը, չպատասխանեց, և աչքերը գետնին գցեց, իբրև թե «Հա, իմացիր, մեռել է»։ Եվ իսկապես, կարծես մարդ էր մեռել, կաղ գործակատարը տաբուրետ քաշեց հաճի աղայի առջև և ասաց. «Բան չկա, հաճի աղա, նստե»։ «Ջանեմ, ի՞նչ բան չկա, ֆուրգոն բռնեցեք»։ «Միսակը գնաց խանը բռնելու»,  պատասխանեց Շմավոնը։ Հաճի աղան չնստեց, ծուղակն ընկած մկան պես կարծես ելք որոնելով նայեց չորս կողմը և դուրս եկավ, որ դուրսն էլ նայի, բայց հարևան խանութներում առուտուր եռում էր, խանութպանները հանգիստ էին երևում, իրենց հարևանը կորկոտենց եղիշը լուրջ և անխրով, ինչպես ամեն օր, ահա բան է կշռում կազակների համար, հանգիստ է նա իր բահի մորուքով և ընկույզի խոշոր աչքերով, ութ երեխայի տեր է, եթե նահանջ լիներ, նա ավելի շուտ պիտի անհանգստանար, և հաճի աղան մոտենալով նրա խանութին հարցրեց նրան. «Եղիշ, ի՞նչ կսեն, թուրքը զոր իր է»։ «Այդպես բան կա, չիտեմ, մեր բակի վետպեպի լսավ, ահ չկա»,  պատասխանեց եղիշը և շարունակեց իր առորդուրը եպիսկոպոսական արժանապատվությամբ։ Հաճի աղան կանգնեց նրա խանութի առջև, չիմանալով ինչ անի։ Նրա մոտից անցնում էր դյուրգար Պողոսը, որ իրեն ձեռ առնող զվարճախոսներից մեկին պատասխանում էր. «Ատամ, ինչ որ ուրիշները գլի, անա թող մեզ էլի, աշխրովի չէ»։ «Ինձի աշ է»,  ձայն տվեց հեռու խանութից ձեռ առնողը։ «Հազրվե, կամենդատը քեզի համար կարետ պիտի ղրկե, որ փախչիս»։ «Կարետը զանգիններուն համար է, սաղը լին ոտքերս»։
հանգիստ պատասխանեց առողջ արեստավորը և շուրջ տվեց ուրիշ փողոց։ Հաճի աղային զայրացրեց այս չարագուշակ զվարճախոսությունը և այն է հեռանում էր Եղիշի խանութից, որ ներս մտավ նրա ժրագլուխ աշկերտը և իբրև անմիտ քայլի վրա ծիծաղելով զեկուցեց. «Խանը ինչ ֆուրգոն որ կա, հատը 100-150 մանեթով բռներ են»։ Հաճին զգաց, որ բեռնի թուքը ցամաքում է։ «Ինչ, բռներ են, մեր միսակը հոն էր»,  հարցրեց շնչասպառ։ «Հոն էր, հմը չկրցավ բռնե»,  պատասխանեց թարմ ու անհոգ ձայնով աշկերտը և ավելը վերցնելով սկսեց ուրախ ուրախ ավլել խանութի սանդուղքը։ Հաճի աղան շտապեց իր խանութը և դողդողալով վրա պրծավ իր որդուն։ «Ինչ ես երիր, ֆուրգոնները ձերից բաց ես թողիր, գերդաստանս մնաց»։ Շմավոնի կարճ ու գնդլիկ մարմինը շտկվեց։ Նա իր քրտնաշ չեչոտ դեմքը բարձրացրեց և ապրանքը գոգնոցի մեջ նայեց հորը։ Հայացքներն իրար հանդիպեցին և նրանք իրար հասկացան։ Հաճի աղան չարագուշակ ժպիտով գլուխը հանդիմանորեն շարժեց։ «Ֆուրգոն գտի, տղակս ձերքեք երթան, տունս»։ Շմավոնը դեմքը կնճրոտեց։ «Ջանը, ֆուրգոն ինչու պիտի չլի»,  բարկացավ նա և ապրանքը թափելով յուղոտ գոգնոցով քրտինքը սրբեց ու գլորվող տակարի պես կողքե կողք ընկնելով դուրս գնաց։ Հաճի աղան երկար նայում էր իր որդու թաղեքե վալիկներին, նրա տափակ փափախին և կարմիր շարֆին։ Մերթ երևում, մերթ կորչում էր զինվորների բազմության մեջ, մինչև որ անհետացավ։ Հաճի աղան դուրս եկավ խանութից և բռնեց տան ճամփան։ Հասնելով տուն, դրան մոտ, ոտները չքսեց երիկաթե քերիչին, ինչպես անխախտելի պարտականություն էր Հաճիեն ստանեցիների, և ներս մտավ։ Իր մեծ հարսը որտար միջանցքում բուրդ էր ձաղկում, Հաճուն տեսնելով տիրացուի վարժությամբ իբրև ծիսակատարության որոշ տեղը, ձայն տվեց. «Շողո, Հաճի աղաս եկավ, ղայֆան բեր»։ Բայց երբ Հաճի աղան մրթմրթաց, «Հարամը լի ղայֆան»,  հարսին այնպես թվաց, թե երազումն է, կամ մի անասելի դժբախտություն եկավ իրենց տան գլխին։ Վրա ընկավ Հաճու ոտքերին, հանեց նրա կաշվե կալոշները և տեսնելով Հաճու շալվարի ցեխոտված տոտերը, վախեցած գնաց խոհանոց, տանեցոց իմաց տալու։ Հաճի աղան մտավ մեծ օդան և կանգնեց մեջտեղը տխուր արձանի պես։ Ներս մտավ Հաճի աղայի կինը, Հաճի մարը, մի ժիր ու նիհար կին։ «Ինչ է, Հաճի աղա»,  հարցրեց։ «Ինչ պիտի էլի, թուրքը գուգա, հազրվեցեք»։ «Օֆաման, Հաճի աղա, թուրք առել անցել ես, քաղաքը լիքը սալդատ է»։ «Գլխեր շատ մի դուստա, հազրվե»,  հրահանգեց Հաճի աղան։ «Թուրք չկա, չկա, ղայֆատ խմե»,  արագախոսեց ջիրկենը և դուրս գնաց։ Այդ միջոցին Հաճի աղայի թորը շողոն, մի կարմրաթուշ աղջիկ, տրուս ձեռքերով, ներս բերեց կաթով սուրճը։ Հաճի աղայի մեծարսը բերեց կապույտ փրոցը, փրեց մինդարի առջև, կապերտի վրա։ Առավ աղջկա ձեռքից սուրճը, որ դնի փրոցի վրա, բայց Հաճի աղան մրութը կախ, հուզված և դժկամ, ձեռքով արավ, որ սուրճը տանեն դուրս։ Այս արդեն այնպես ազդեց հարցին ու աղջկան, որ նրանք խորտակված իրար նայեցին, կարծես երկրի հաստատությունը խախտվեց։ «Հաճի աղան սուրճը չխմի»։ Մեծ հարսը ձեռքով արավ շողոյին, որ դուրս գա։ Ինքն էլ դուրս ելավ, ինչպես հիվանդի սենյակից, որ չանհանգստացնեն նրան։ Հաճի աղան գնաց ծալապատիկ նստեց մինդարին և թթվեց։ Մտքերով շփոթված հայացքը գցեց իր տան սարք ու կարքին, կարծես օտարական լիներ, սենյակը խաղաղ էր։ Մինդարները, մութականները, խարիները իրենց տեղից այնպես հարազատ և դաշն խաղաղությամբ նայում էին Հաճի աղային և այնպիսի մի հաստատություն կար այդ առարկաների մեջ, որ կարծես ոչ մի գզորություն խախտել չէր կարող։ Տարօրինակ թվաց մի վայրկյան այն խռովությունը, որ ընկել էր իր սիրտը, և պատուհաններում հանգիստ դրած այն ծաղկի փայտե թաղարները, որ հաճախ լվանալուց ճերմակ էլ, փայլում էին, կամ սենյակի երեք պատերի տակով փրած մինդարներն ու պատերին կպցրած երկար բարձերը, անվրդով պատմում էին խաղաղ հրավերքների, ուրախ հարսանիքների, անխռով օրերի մասին։ Եվ այդ բոլորը ահա այսօր անհաստատ բաներ էին, այսօր իսկ կարող էին այդ ամենը լքվել։ Դեռ 10 տարեկան հասակից իր հոր հետ ճամփորդելով քրդերն ու թուրքերը, նրանց հետ առևտուր անելով, ահա 60 տարի է տուն է շինում Հաճի աղան, և 50 տարի կանոնավոր ժամացույցի պես խաղաղ չքչքացել է նրա երջանիկ տունը, և ահա այսօր պետք է քանդվեր։
Եվ ինչպես ջրում խեղդվողը հանկարծակի արագությամբ հիշում է իր անցած կյանքի մանրամասները, այնպես Հաճի աղան հիշեց իր անցյալը, ինչպես հանգիստ քուն դրեց և թաղեց հանգուցյալ հոր կողքին իր մորը։ Հիշեց 1877-ի պատերազմը, որ նրա համար անցավ իբրև իրեն չվերաբերող մի փոթորիկ։ Միտքը բերեց, ինչպես 30 տարեկան երիտասարդ իր կնոջը տարավ Երուսաղեմ, ինչպես այնուհետև ձմեռ, գարուն նրա տանը, տոներ ու հարսանիք, նրա կյանքը առևտուր էր, ապրանք ու հարստություն։ Հետո որդիները եկան, հասան, ամուսնացան, բեղմնավորվեցին։ Ամեն ինչ եկավ իր կարգով ու եղավ, կարծես այդպես էլ պարտավոր էր լինելու։ Հաճի աղան վանքի պես տան տեր դառավ, և այդ տունը այսօր քանդվում էր։ Իր տունը, հին տունը, արյունը գլուխը խփեց։ Ինչպես իր ընտանիքը, իր հարստությունը, այդ նույնքան հիմնավոր բանը, որքան ինքը, աշխարհքի հաստատությունը։ Եվ Հաճի աղան, իբրև փորձված մարդ, իսկույն հարմարվեց կենսական իմաստության, որոշեց խիստ ու հրամայական մի կարգ ազատել ամենակարևորը, իսկ եթե այդ չեղավ, կարևորագույնը, վճռեց ու դաժանացավ. ամեն ինչ անել, ամեն խստություն գործ դնել, անգթանալ, թեկուզ և ստորանալ, բայց փրկել այդ կարևորագույնը, իր տունը, իսկ եթե այդ չեղավ, իր անձը։ Կողքի պզդի օդայում թիթեղե փեչի վրա հեռավոր զորնայի պես ծվծվում և դժում էր գյուգյումը, և սենյակի տակ ու չոր օդը բարեխառնում ախորժերի խոնավով։ Հենց այդ փոքրիկ սենյակում անկողիների ծալքի տակ նստած էր մի տարեցկին, դա Հաճի աղայի անդամալույց քույրն էր, Սրփունը, որ ամուսնու մահից հետո լվաց քանելիս մի անգամ սաստիկ մրսեց, տիֆով հիվանդացավ և անդամալույց եղավ։ Երբ չիմացվեց, տիֆից էր, թե արդեն տրամադիր էր։ Ականջներն էլ ծանր էին։ Հաճի աղան իր անվան չուտեցրեց, որ իր հիվանդ քրոջն ուրիշները պահեն և իր վրա խոսեն։ Հիվանդին բերեց իր տուն և անկյուն տվեց։ Խեղճկին էի բնե աշխատասեր և ինքնասեր, ուզելով մի բանով եղբորը վարձահատույց լինել, ընտանիքի կարն ու կարկատանը, ինչպես և գուլպան, իր վրա առավ, ու թեև նրա համար սաստիկ դժվար էր այդ աշխատանքն էր, բայց նա անմռունջ ու կամովին անում էր։ Գեր էր, ծանր և սաստիկ նեղությամբ նստած տեղից շարժվում էր և գետնակաշ մի կերպ դուրս գնում։ Հաճու նստած տեղից երևում էին նրա ուռած մատները, որով նա ծնկան վրա փռած մի կտոր հարդարում, շուրումուր էր տալիս, նորից հարդարում, չափում ինչ-որ մի կարկատանի համար։ Այդ մատներն սպիտակ էին, կարծես ջրով լիքը, և այնքան խաղաղ, առօրյա էր այդ մատների աշխատանքը, որ բոլորովին չէր բռնում օրվա խրովիչ դեպքերին։ Հաճին նայեց անդամարույցին, բայց չտեսավ նրան։ Նա սենյակի իրերն էր մտովի տեղավորում, որ գոնի մեջ և որոնում էր ամենապետքական իրերը։ Հետո մի 10-20 անգամ վեր կացավ, պատուհանից դուրս նայեց, փողոցի շարժումներից մի բան գուշակելու համար։ Փողոցում շարժում չկար, կարծես ամեն ինչ խաղաղ ժամանակին լիներ։ Բայց ահա մտնելու վրա էր, որ խառը ձայներ լսվեցին։ Հաճին վեր թռա և շտապեց դեպի պատուհանը։ Մի քանի մարդիկ անցան պատուհանի տակով, խանութի ապրանք շալակած, որ տուն էին կրում։ Դրանց հետևից մի սահնակ, անտաների ծանր բեռով, բոլորը կին ու երեխա, հետևից տղամարդիկ ոտքով։ Հարևանենք էին։ Այդ առաջի սահնակը այնպես ազդեց Հաճուն, ինչպես մի հիվանդի մահը, որ թեև առաջուց սպասելի էր, բայց դեռ այնպես չէր ազդում, բայց եւ վերջապես սպասերին փաստ է դառնում, մի դաժան ու սառը բան է զգացվում, որ առաջ չէր կարելի երևակայել։ Ու մինչ Հաճի աղան դուրս կգար գնացողներին բան հարցնելու, հանկարծ իրենց տան դուրը գոռաց։ Ներս մտավ Հաճի աղայի կրտսեր որդին, Հակոբը, և նախասենյակից հուզված ու կտրուկ ձայնով կանչեց. «Աբլա»։ Հաճի աղան վազեց դեպի նախասենյակի դուռը։ «Հակոբ»՝ հարցրեց շնչասպառ։ Հակոբը ցեղոտ ոտքերը հազիվ սրբած, «Թուրքերը եկան, փախչինք պիտի»՝ ասելով, շնչասպառ ներս մտավ և հարցակվելով անկյունները դրած սնդուկների վրա սաստիկ ուժով առաջ քաշեց։ Հաճին մոտեցավ որդուն. «Ֆուրղուն բռնեցիք»՝ «Ֆուրղուն չկա, խզակ բռնեցինք»։ Հաճի աղան ընդունեց այդ առաջին մեծ հարվածը, բայց կյանքի բովում զելված մարդը իսկույն անդրադարձավ, որ խորհրդածության ժամանակ չէր, պետք էր ոչ միայն հաշտվել այդ աղետի հետ, այլ եղածն ազատել։
Եվ ինչ պիտի տեղավորվեր մի սահնակի վրա։ Հաճի աղան ավելի խստացավ։ Դե, ազատելուն ազատեցեք, ամենեն պետքականը։ Հակոբը քանդեց իր կավագույն պաշլղը, հանեց դեղնած հաստ վերարկուն և հարձակվելով սնդուկների վրա այնպես ուժով առաջ քաշեց, որ զորից դեմքի ու վզի երակներն ուռան։ Իրար հետևից ներս լցվեցին և դռների մոտ արձանացան Շողոն, Շմավոնի կինը, փոքր հարսը և մի հարևանի կնիկ։ Հաճին մոտեցավ Հակոբին և թևը բռնելով՝ «Խելքդ մի կորցնե»։ Հրահանգեց. «Ինչ որ պետքականի ան ժողվե»։ Հետո տանեցոց հրահանգեց. «Ամենեն պետքական բաները ժողվեցեք, տեսեք, ճամփան կմնաք»։ Հարևանի կնիկը, որ լուրը ականջ էր դնում սրանց, տեսնելով, որ տան բոլոր անդամները գործի անցան, դիմեց Հաճի աղային. «Հաճ աղա, օտացդ մեռնիմ, դու կերթակ, մենք ինչ պիտի ենենք»։ «Ես իմ», կտրեց Հաճի աղան, «իմ ձեռքս ինչ կա»։ Հարևանի կնիկը, որ դառն աղքատի վիճակին էր և համարյա Հաճի աղայի տան գործն անելով մի կտոր, մի փշրանք ստանալու հուսովն էր, սարսափեց։ Նա կարծում էր, թե աշխարհն այնպես էր շինած, որ չի քանդվել երբեք։ Իսկ եթե քանդվի էլ, Հաճի աղան երևի բան կգիտենա դրա դեմ անելու։ Չանի էլ ու գնա, մի բան կանի իր նման անճարներին։ Բայց Հաճի աղայի չոր ու դաժան պատասխանը սթափեցրեց խեղճ կնկան։ Եվ տեսնելով, որ իրեն նայող չկար, հառաչեց ու դուրս գնաց։ Ու միշտ տնեցիկ հավաքում էին իրերը, Հաճի աղան սկսեց անցուդարձ անել, իբրև տխուր ուխտի կերպարանք, նայում էր անկարգացած սենյակին, որ իրար վրա թափված էին անպետք ու ավելորդ իրերը, տեսնում էր իր տան քանդվելը, բայց հուսահատությունից չէր զգում ցավը, ավելի մեծ զուլում աչքին բան չէր թողնում երևալու, նա դեղն էլ մագաղաթ էր դառել։ Տնեցիկ շորերը կապում, նորից քանդում և կրկին ընտրում էին և շարունակ լսվում էր. «Հաճ աղայիս գուլպաները, Հաճ աղայիս դոշակը, Հաճ աղայիս քուրքը չթողնեք»։ Շմավոնիկինը կողքից նայելով Հաճի աղային և տեսնելով նրա մերելադեմ երեսը, դիմեց նրան. «Հաճ աղա, կոնյակըմ խմես»։ Հաճի աղան լուր էր, տխրատեսի դարձանի պես, նրա բերանը հուզմունքից դառնացել էր և նա թուքը կուլ տալիս դեմքը ծռմռում էր։ Բայց ներքուշ տապում էր և դիտում տնեցոց աշխատանքը։ Եվ մռայլ խստացած բերդապայի պես, քանի գնում իր բերդի զանազան իրերի արժեքը վերագնահատելով, մերդ կարգադրում էր. «Պետքականները, պետքականները»։ Մերդ սարկազմով աղաչում էր. «Աստծո սիրուն, հասկացեք, աս պետք չէ, ան»։ Իսկ վերջը, կռիվը ոգևորողի պես, սկսեց քաջալերել. «Տե, տե, տե, հա, պապամ, հա, պետքականները, պետքականները»։ Ու այսպես պետքականները կրկնում էր տիսակատարության ձայնով և զգում էր, որ մեծ գործ է կատարում, տուն է ազատում։ Իսկ այդ միջոցին մյուս փոքր օտայում նստած էր անդամալույծը և հանդարտ աչքի տակով նայում էր իր եղբորը։ Վերին աստիճանի խաղաղ էին նրա խոշոր ու մարած աչքերը, որոնց տակերը կապտած պարկեր էին գոյացել, նրա դեմքն ուռած, հիվանդագին ճերմակ էր, բայց նրան ոչ ոք չէր նկատում։ Տնեցիկ արդեն պատրաստ էին, երբ դրա մոտ խզալով ու դոփելով կանգնեց մի ծանր, մեծ սահնակ։ Շմավոնը կարմրած, այլայլված, նստել ապրանքներով լի տոպրակների վրա, սահնակը բերում էր տանեցոս տանելու։ Նրա գնդլիկ մարմինը վար սողաց տոպրակների վրայից, և նա ներս ընկնելով շնչասպառ գուժեց. «Զուլումը տեսակ, խանդին ապրանքը մնաց, վուրգուն չկա»։ «Ուշ»։ Ծնկները ծեծեցին հարսները և նայեցին Հաճի աղային։ Հաճի աղան ուխտի տխրությամբ նայեց Շմավոնին և լրեց. «Տե, Հաճի աղա, հագիր էթանք», ասաց Շմավոնը և դուրս գնաց։ Շմավոնիկին աթոռ բերեց, որ Հաճի աղան նստի, հետո փոքր հարսի օգնությամբ Հաճի աղայի ոտքերը հագցրի մի երկրորդ շալվարի ևս։ Այդ ժամանակ պստի օդայից խուլ հեծկլտոսներ լսվեցին։ «Ադ ո՞վ է», հարցրեց Հաճի մարը և ներս գնաց։ Հարսները հետևեցին նրան, ինչ որ բան խոսեցին անդամալույծի հետ, որից միայն լսվեց Հաճի մոր ձայնը. «Հաճի աղան չի սարի ճամփան, մի վախնա»։ Եվ նորից սկսեցին խոսել։ Հաճի աղան բութ հանգստությամբ իր մեջ նկատեց, որ նա ամբողջ օրը չէր մտածել անդամալույծի մասին, և հիմա մտածելով անախորժություն զգաց, և ոտքը կոխելով շալվարի մեջ խոսեց. «Ինչ է, ինչ է եղեր»։ «Հեչ», պատասխանեց փոքր հարսը, «սրբունը գուլա»։
Ան ինչի է ձերքու ոտքերը, ուր պիտի գա, խոսեց Հաճի աղան բարկությամբ եւ մտքում զայրացավ, որ անթամալուց ինքն իր բերնով չի հայտնում, թե համաձայն է մնալու եւ ուրիշներին է թողնում այդ բանը հայտնելու անախորժությունը։ Փոքր հարսը զարմանքով լի աչքերը հառեց Հաճի աղային։ Սրփունին պիտի թողնենք։ Հաճի աղան ծաղրեց. Է, խանումս, տեսնինք ես ու դու պիտի երթանք։ Հաճի մարը, որ դուրս էր գալիս անթամալուցի սինյակից եւ լսեց այս վերջին խոսքերը, սարսափեց։ Քա, ձունը գլխուս, սրփունին պիտի թողնենք։ Ես եմ թողնողը, հարեց Հաճի աղան։ Տեսնինք խզակին վրա տեղ կա։ Տեղ կան, ի՞նչ խոսքի, Հաճի աղա, ասքան մարդը սորկեր թանք։ Եվ Հաճի մարը անընդունելի համարելով ամեն պատճառաբանություն, փոքր հարսին զայն տվեց, ինքն էլ գնալով փոքր սենյակը։ Էստեր, օղուր, սրփունին հագցու։ Անկյունը մինդարի վրա ծալապատիկ նստել էր անթամալույծը, եւ գլուխը ծնկան վրա կախած աչքերն էր սրփում։ Հաճի մարը ծրվեց նրա գլխին։ Սրփուն, քուրես, ինչի գուլաս։ Անթամալույծը չպատասխանեց։ Շմավոնի տղան, 8 տարեկան Կարոն, որ ներս էր եկել եւ հետեւում էր սրանց խոսակցության, բացատրեց. Թուրքերեն կվախենա։ Տիրես լրություն։ Ինչ են իմ, դացակումեց անթամալույծը։ Հաճ աղա շատ է վախցե, վախենամ, թե ճամփան ցավի գա։ Ատոր համար գուլաս, զարմացավ Հաճի մարը։ Ջանը, մեր դարդը մի քաշ է, հազրվե։ Ես, տխրաժպիտ նայելով Հաճի մորն ու փոքր հարսին, ասաց անթամալույծը։ Ես չեմ գա։ Ինչի՞, հետաքրքրվեց Հաճի մարը։ Դուք ձեր հոգես տանն ազատեցեք, ես անթամալույծ եմ, այսօր կամ էգվան չկամ, պատասխանեց անթամալույծը տխուր համակերպությամբ։ Անթամալույծն ի՞նչ խոսք է, ջանըմ, հանդիմանեց Հաճի մարը։ Հոգին հոգի է, հազրվե։ Հաճին մեծ սենյակում անցու դարձ էր անում եւ լսում այս խոսակցությունը։ Հաճի մոր պնդումները նրան զայրացրին եւ նա իր կնոջը ձայն տվեց։ Թե զերա, ատոր վախտը չէ։ Հաճի մարը դուրս եկավ անթամալույծի սենյակից եւ աչքերը հառեց Հաճի աղային։ Տեղ չկա, կիմանաս, գոռաց խեղդելով իր ձայնը Հաճի աղան եւ շեշտեց կիմանաս բառը։ Է, հակաճառեց Հաճի մարը, բերդ պակսեցրու, տեղ կլի։ Է, տնտղեց Հաճի աղան, բերդ որ պակսեցնես, տղակդ ինչով պիտի պահես, աշխարհ քոչ վերջացավ։ Եվ Հաճի աղան բաշլեղը փաթաթեց։ Ջանըմ, գնացեք, իմ պատճառովս մի կուշանա, Հաճ աղաս մեղք է, տրտնջած անթամալույծը ներսից։ Այդպես բան չկա, մենք երթանք, դու ալ պիտի գաս, հրահանգեց Հաճի մարը եւ դուրս գնաց կարապանին տեսնելու։ Հարսները ներս եկան եւ մինչեւ անգամ երեխաները բոլորեցին անթամալույծի առաջ, բայց նա, տեսնելով որ ամենքը իրեն են նայում եւ սպասում, վեր նայեց խաղաղ ու բարի աչքերով եւ ասաց. Դու գնացեք, ինձի մի քաշե, ես կմնամ, իմ ջանս ազիզ չէ։ Այդ ժամանակ ներս մտան Հակոբն ու Շմավոն եւ սկսեցին չորս կողմ նայել, թե ինչ կարելի վերցնելու։ Հարսները սկսեցին սրանց աղաչել, որ անթամալույծին համոզեն իրենց հետ գալու եւ տեղ գտնեն սահնակի վրա։ Երկու եղբայր իրար նայեցին, լուր ուր դժվարացած, հետո դեպի Հաճի աղան, որ լսեց հարսների աղաչանքը։ Հակոբը կեղծավորություն արավ. Հը, Շմավոն, ի՞նչ կսես, ապրանքը թեթևցնենք։ Շմավոնը դեմքը կնճրեց, ժլատի պես, որից փող են խնդրում։ Չգիտեմ ինչ ասեմ, ու դուրս գնաց։ Երեխաները սկսեցին լաց լինել։ Սրփուն, մամին, թուրքերը պիտի մորթեն, եւ ընկնելով անթամալույծի վրա փաթաթվեցին նրան եւ սկսեցին համբուրել։ Սա գրկեց նրանց եւ փղծկաց։ Աստված հետներդ, գառներս, գնացեք, ինձի մի քաշե։ Հարսները լցվեցին եւ երեխաներին քաշեցին մի կողմ։ Հաճին մի երկու անգամ գնաց եկավ մեծ սենյակում, հետո մուշտակը հակած եկավ փոքր սենյակը եւ մոտեցավ քրոջը։ Է, սրփուն, ասաց նա դժվարությամբ ու տհաճությամբ, մնաս բարով, եւ ձեռքը դրեց նրա ձեռքի վրա։ Մի վախնա, թուրքերը քեզի ձեռք չեն տա, երբ որ ներս մտնին, ասե տունը ձեզի, ինձի ձեռք մի կտա։ Շմավոնը ներս էր մտել, հարեց. Ասե, սիզեն օճախա դյուշմիշմ, ձեր օճախն եմ ընկե։ Անթամալույծը դողդոջուն ձեռքերով բռնեց Հաճի աղայի ձեռքը, տարավ շրթունքներին եւ համբուրեց։ Մի արցունքի կաթիլ նրա աչքերից գլորվեց, ընկավ Հաճի աղայի ձեռքին։
Անթամալույծը ծոցից թաշկինակը հանեց եւ սրբեց եղբոր ձեռքը եւ ապա մի զույգ դվտիկ ձեռնոց անելով մինդարի տակից տվեց Հաճի աղային։ Ձեռքերը տանցու, ճամփան չմրսիս։ Հետո փոցկալով վրա բերեց։ Կորանա լուսս, տղոսը համար չկրցա գործե։ Բան չկա, բան չկա, սառը հանգստացրեց Հաճի աղան, հետո դարձավ տնեցոց։ Դե, ու ինքը դուրս գնաց։ Հաճիման այնտեղ չէր, ըստ երևույթին գնացել էր հարևանների մոտ, անթամալույծի համար տեղ գտնելու։ Հաճի աղան ընտրելով սահնակի ամենահարմար տեղը, նստեց, փաթաթվեց վերմակի մեջ ու մնաց։ Եվ որովհետև տնեցի կուշանում էին, անշուշտ անթամալույծին համոզելու, որ գա։ Հաճի աղան բարկացավ եւ գլուխը վերմակի տակից հանելով ձայն տվեց։ Թեզ երեք, ատոր վախտը չէ, եկան։ Ուշտապով դեմքը ծածկեց վերմակի մեջ, որ չմրսի։ Բայց ներսը ուշանում էին։ Շմավոնն ու Հակոբը հասկանում էին Հաճի աղայի հաշիվներն ու խստությունը։ Գիտեին նրանք, որ կյանքի իմաստությունը հենց այդ էլ պահանջում է։ Եվ տեսան էլ, որ հոր վճռական քայլերի շնորհիվ բավական ապրանք են ազատում եւ իրենք էլ փրկվում են։ Նրանք հասկանում էին, որ հայրն իրավացի է, գնահատելով ժամանակը պետք էր հասկանալ նաև նրա իմաստությունը, այն, որ իրենց հարստությունն էր իրենցը չէր, այլ միայն իրենց փախցրածն էր իրենցը։ Եվ ահա հաշտվեցին, որ իրենց հայրը խելոք է մտածում, անթամալույծին թողնելով և ապրանքը տանելով։ Ով գիտե, օտարություն է, պետք է ապրել, նոր տուն շինել, աշխարհ հոչվերջացավ։ Եվ այսպիսի դեպքերի հասկանալի արագությամբ հաշտվեցին, որ անթամալույծը ավելորդ էր իրենց մեջ։ Եվ որովհետև ուրիշների հետ համեմատած իրենց հաջող փախուստը, մահից փրկվելը, վտանգից դուրս գալը մի փոքր բարձրացրել էր նաև նրանց տրամադրությունը, նրանք մինչև անգամ սկսեցին կատակել։ «Մենք երթանք հարսնիք, հորքուրս կմնա տունը պահելու»։ «Երկու օր չի քաշե, մենք ետ կդառնանք»։ «Թուրքերը խանում խաթունի պես կաշեն հորքուրին»։ «Ջանեմ, անթամալույծին ով կդիպչի»։ «Հե, չլպտ որ, քեֆը հորքուրինս է»։ Իսկ հարսները, որ լավ գիտեին Հաճի աղայի անկոնտրում բնավորությունը, տեսնելով իրենց ամուսիններն էլ անհոգ են, հավերի պես համակերպվեցին ու լռեցին։ Եվ լաս լինելով հագցրին երեխաներին, հետո մոտեցան անթամալույծին, համբուրվեցին նրա հետ, հետո բերին մի քանի կարտոֆի լիմոն, հացի մի մեծ կապոց, ջուր, լուցկի, դրին անթամալույծի մոտ և ով անելով դուրս եկան։ Դուրսը թաղի մեջ մեծ տագնապ էր։ Լուսամուտներից ու բաց դռներից դուրս ընկած լույսերի շերտերում բացվում ու խփվում էր բազմությունը։ Գլուխները հաշ չալերով փաթաթած ապլաներ, բաշխներով տղամարդիկ, շարֆերով տղաներ ու աղջիկներ իրար անցավ խռնված էին դռների առջև, սահնակների ու ֆուրգոնների չորս կողմը։ Աղմուկ, վայնասուն, ահա ծերուկ ժամկոչը, որի չոր ածիլած կզակը դողում է, ընտանիքով մնացել է առանց սահնակի, ոտքով պիտի գնա։ Ծերուկը գլուխը կորցրել, երեխա է դարել։ Կինը դայակի պես հետևից քշում է այս ու այն կողմ։ Ահա ճամփա ընկան, առանց բերի ու հագուստի։ Ահա մի հասակավոր մարդ կռվում է իր հարևանի հետ, որը նրա կառապանին ուզում է մի բան ավել տալ և սահնակը խլել։ Երկուսն էլ ձիու սանձերը դեսուդեն են քաշքշում։ «Աստված սիրողը իմ տատ, հասնի մնացինք»։ Գոռում է մի կին, անպատասխան ժխորի դեմ։ Մի ֆուրգոն իրերով ու մարդով սարսափելի բեռնած եկավ դեմ առավ Հաճիեն սահնակին։ «Խաբար դա»՝ գոռաց կարապանը իր մուշտակի միջից։ Մի դեմ քշեք ու կոշտ բեղերով ու մորուքով դուրս նայեց ֆուրգոնի առաստաղի տակից։ «Դատարանի գրագիրն էր»։ «Ինչ է կայն է»՝ գոռաց։ Ուրիշ երկու ֆուրգոն էլ եկան դեմ առան։ Սկսեցին շտապեցնել։ Գրագիրը գորգորաց։ Նրան բացատրեցին, որ անթամալույծի պատճառով են Հաճիեն կանգ առել։ «Ինչ է կայն է, գնացեք»՝ ձայն տվեց գրագիրը։ «Անթամալույս տանելու վախտ եք գտե, բրոստիե յոք չորտու»։ «Կնկան թողնեն երթան, ինչ կսես»՝ առարկեցին ֆուրգոնի միջից։ «Աշտոշ, պրավիլա է, ինչ է, երբ որ էվակուացիա է, անթամալույսներն ավելորդ են»։ «Դե, թեզ երեք, ուշացանք»՝ կատաղեց Հաճի աղան և ուզեցավ տեղից վեր կենալ, որ գնա տեսնի, թե ինչ են անում ներսը։ Այդ ժամանակ Շմավոնն ու Հայ կարապանը Հաճի մոր թևերից բռնած բռնի դուրս էին բերում։ Հաճի մարը զայրացկո շարուններով աշխատում էր թևերն ազատել և ներս գնալ նորից անթամալույծին բերելու։
Թողեք, ես անոր պիտի տանիմ, ծպում էր նա։ Տեղ չկա, մարս, տեղ չկա, համոզում էր կարապանը, բայց կինը կատաղի դիմադրում էր։ Հարսեն ու երեխաները լաց էին լինում, իսկ ֆուրգոններից բողոքում և շտապեցնում էին։ Շտապով հարսներին և երեխաներին տեղավորեցին սահնակի վրա, հաճիմորն էլ բռնի բերին գցեցին սահնակի վրա։ Հենց որ նա անկավ հարսների և երեխաների մեջ, կարապանը մտրակը կատաղի զարկեց ձիերին, սահնակը թռավ և կարապանը ձիերի կողքից վազեց։ Շմավոնն ու Հակոբը մնացին դրանը։ Մեկնելուց առաջ մի պահ սպասեցին և նայեցին իրար։ Պետք էր ներս գնալ և վերջին անգամ տեսնել անդամալույծին։ Պատուհանից երևում էր սենյակի լույսը։ Երկու եղբայր ներս մտան, մոտեցան անդամալույծին։ Սա հանգիստ նստած էր, և այդ խաղաղությունը բոլորովին չէր բռնում այն ընդհանուր շփոթի ու երկյուղի հետ, որ պաշարել էր ողջ քաղաքը։ Հակոբը մոտեցավ նրան. «Հորքուր ջան, ավել պակաս հալալ»։ Եվ փսկալով բռնեց, համբուրեց անդամալույծի ձեռքը։ «Աստված հետներդ, գառներս, գնացեք»։ «Հաճ աղայիս տղոցը լավ աշեցեք, չմրսին»,  խոսեց անդամալույծը հոգածու ձայնով։ Շմավոնը կեղծ ու շիտակ զգացվեց, բյանը ծռմռեց։ Նա ևս մոտեցավ, համբուրեց անդամալույծի ձեռքը և անարցունք աչքերը սրբելով դուրս եկավ։ Նրան հետևեց Հակոբը, որ դուրս գալիս շտապեց և դիպավ Շմավոնին, և երկու եղբայր ֆուրգոնների կողքից վազեցին, որ հասնեն իրենց սահնակին։ Քաղաքը տեղից վեր կացել գնում էր, ֆուրգոններ, սահնակներ ու նրանց կողքից հետևակ մեծ ու փոքր շարաններ շփոթված աղմկելով գնում էին։ Երբ Շմավոնն ու Հակոբը հասան իրենց սահնակին, հետևից քաղաքը լուսավորվեց շուկայի հրդեհով, իսկ ֆուրգոնների կտավե ծածկոցները սկսեցին փրփրալ թեթև քամուց։ «Հոփ»,  ձգեց իրենց առջևից գնացող ֆուրգոնի կարապանը և կանգնեցրեց ֆուրգոնը։ Նրան հետևեցին մյուսները և բոլորը կանգնեցին։ «Ինչի կանգնեցիք»,  դժգոհեցին և վախեցան զանազան կողմերից, բայց ոչ ոք չէր իմանում ինչու։ Միայն երեխաների ճիշտ ու կանանց լացը ավելի պարզ լսվեց աղմուկի միջից։ Քաղաքի կողմը դեպի արևմուտք, որ թաղված էր մթա մեջ, լսվում էին թնդանոթի խուլ դղրդյուններ։ Տագնապը սաստկացավ քարավանի մեջ, հաճո թորները սկսեցին հետ կրտալ։ «Սրբուն մամին մորթեն պիտի»,  Հաճիմարը, որ մինչև այդ խստահայաց ու անհաշտ նայում էր չորս կողմը, լսելով երեխաների լացը, հանկարծ լցվեց և հետ կրտաց։ «Չեն մորթե, մի քլա»,  ու սկսեց աչքերը սրբել։ Երեխաները, տեսնելով նրա լացը, ձայները բարձրացրին։ Թնդանոթի ձայներից Հաճի աղայի երևակայությունը վառվեց։ Նա ավելի պարզ սկսեց շոշափել մահը, և հրդեհի մեջ պաշարվածի պես նա զգաց, որ տարերային մի ուժ նրան միայն մի բան է թելադրում. «Փախչել, շուտով դուրս գալ մահի ճիրաններից»։ Մնացածը կին, երեխա, ընկեր, բարեկամ նսեմացավ նրա աչքում, և ակամա։ Եվ նա զգում էր, թե որքան դառն է այդ ակաման, բայց և զգում էր, որ այդ այդպես է։ Նա կարծես ցնորքի մեջ լիներ, նայում էր չորս կողմ և ամեն առարկա մի վայրկյան տեսնելով մյուս վայրկյանին մոռանում էր, կարծես երազում նրա մոտով ճամփի եզրով իրենց հարևան կոշկակար պողոսը ուժեղ երիտասարդ, յապնջու վրա երկու երեխա նստեցրել քաշ էր տալիս ձյան վրայով, նրա հետևից հևալով և լնգլնգալով գնում էր նրա ծերուկ հայրը։ Ահա հոգնեց նա, եկավ, կանգնեց և ճամփից դուրս գալով գնաց խրվեց ձյան մեջ ու մնաց։ «Ալ չեմ կրնա, գնացեք»,  նայում է նրան Հաճի աղան և իսկույն մոռանում է։ Ահա քարվանը նորից շարժվում է, լեռնային սառնամանիք նիրսառցե մատներով բռնում է Հաճի մորուքը և նա դեմքը ծածկում է վերմակի տակ, փչում է լեռնային քամին և ձյան փոշին առաջ օձերի պես սողալով և ապա բարձրանալով իբրև վիշապներ թրչում են օդի մեջ, նվում, վայում։ «Աստված դուն հասնես»,  մրմնջում է Հաճի աղայի փոքր հարսը։ Մեծ հարսը երեսը խաչակնքում է և սկսում հավատով խոստովանիմը, բարձր և զգացված, իսկ իր շալի մեջ Հաճիմարը կծկված մտածում է անդամալույծի վրա և ծանր հառաչում։ Սուր վտանգն ու աղմկալից սարսափն անցել էին, տեղի տալով մի խաղաղ դժվարության, որ ընդունեց փախստականներին հետևյալ գավառական քաղաքում։ Հանկարծակի աղքատներ, մի ժամում անտունացած մեծատուններ, ի ծնե չքավորների խառնված եկան ապաստանելու ամեն կարոտություն չկռահող, ամեն ինքնասիրություն չհաշվող բարեգործության և նրա միշտ ուշացող օգնության։
Բարեգործականի, դպրոցի եւ մասնավոր անբնակների մեջ խցկեցին սրանց, բերին հաց, շոր, դրամ, նաեւ մխիթարական խոսքեր, եւ նման դեպքերի գթարատության ալիքը, ինչ վարարությամբ որ հորդեց, նույն արագությամբ էլ ճապաղեց, եւ դժվարությունը հիմա այլևս անարգել ու հաստատ անցավ իր գործին։ Հաճիենց քաղաքը շուտով ետ առնվեց։ Տղամարդիկ, որոնց մեջ եւ Հակոբն ու Շմավոնը, վերադարձան տեր լինելու իրենց այրված ու կողոպտված գույքերին։ Լուրեր եկան, որ գնացողները քիչ-քիչ հաջողում են կորածը գտնել։ Փախստականների երեսը իստակվեց։ Հաճիմարը իր հարցների հետ դուրս էր գալիս այցելու մյուս փախստական ընտանիքներին։ Հյուրեր էին գալիս իրենց տունը, եւ հին մեծատան հյուրասիրությունը փորձեր էր անում հին ընթացքով քայլելու։ Ծիծաղն սկսեց երբեմն իր ձայնը լսեցնել նրանց տանը։ Մի անգամ էլ եկավ իրենց քաղաքի զվարճաբան Գարանը և պատմեց ծիծաղելի դեպքեր թե փախից և թե թուրքերի քաղաք մտնելուց, որ վերադարձողները լսել են և եկել, տարածել։ Ներկայացրեց մի վաճառականի, թե ինչպես է շփոթվելուց մութական գրկել, մինչև երեխան կողքին ընկած լալիս էր։ Լսում էին ծիծաղում, հետո խոսք եղավ անդամալույցի վրա, որի մասին եկողները միաբերան ասել էին, որ անհայտ կորած է, և որի մասին տնեցիկ աշխատում էին կամ չխոսել, կամ մխիթարվել ասելով, որ եթե գար, միևնույն է ճամփին կմեռներ։ Հաճին ավելի մռայլվեց։ Այդ տեսնելով Գարանը համարձակ և ուրախ հանդիմանեց։ «Ջան եմ, Հաճի աղա, բան չունիս, չարդ տարավ, սաղը լին հարսներդ, տղակը, թորներդ»։ Սակայն Հաճի աղան խորտակված էր։ Այնուհետև ժամերով մի բառ չէր լսվի նրա բերանից։ Նստում էր միանկյուն, ծխում, համրիճը գցում և երբեմն միայն գլուխն օրորելով մռմռում. «Է, ետ, թո»։ Եկած օրից ոչ մի անգամ փողոց դուրս չեկավ։ Քաղաքում ծանոթ բարեկամներ եկան, իրենց տուն հրավիրեցին, կտրուկ մերժեց։ Տնեցիկ սկսեցին անհանգստանալ, հաճու այս արտակարգ խռովությունը նրանք իսկապես կորցրած հարստությանը վերագրեցին և կարծեցին, որ կարող է ծերուկը խելքը կորցնել, ուստի և լուր ուղարկեցին Շմավոնին, որ ինքը կամ Հակոբը գան։ Պատասխան չեկավ։ Հունվարի սառն ու պարսկա առավոտը նոր էր բացվում, որ Հաճի աղան անկողնում նստեց։ Հաճիմարն ու հարսները, երեխաները ծոցներն առած, քնած էին փոքր ու նեղված սենյակում, որ Հաճին դիտմամբ վարձել էր, մերժելով ձրի սենյակը։ «Հաճի աղա, ինչի՞ էլ արասպես թես»։ Անհանգստացավ Հաճիմարը և նույնպես նստեց իր անկողնում։ «Ուշացեր եմ»,  մռմռաց Հաճի աղան և սկսեց հագնվել։ Հաճիմարը աչքի տակով ուշադիր նայեց Հաճու դեմքին և նկատեց նրա աչքերում մի տխուր համակերպություն։ Վեր կացավ, օգնեց, որ հագնվի, ջուր բերեց, լվացվեցրեց։ Հաճին վեր կացավ և գավազանը առավ։ «Ուր»,  հարցրեց Հաճիմարը, մի փոքր վախեցած։ «Ժամ պիտի երթամ»։ Հաճիմարը զարմացավ, բայց շրթունքը կծեց։ Թրթեց հարսներին, որ վեր կենան և ասաց, որ իրենք ժամ են գնում։ Հարսները զարմացան, նայեցին Հաճուն, բայց Հաճիմարը գողունի մատները դրեց շրթունքին, որ չխոսեն։ Դուրս եկան փողոց և ձների ու սառույցների վրայով անխոս գնացին եկեղեցի։ Երբ մտան եկեղեցու բակը, Հաճու հանգիստ դեմքի մկանները ցնցվեցին։ Նա դողդոջուն շրթունքները հպեց եկեղեցու քարե դռանը, համբուրեց, երեսը խաչակնքեց և կզակը դողացնելով ներս մտավ եկեղեցի։ Առավոտյան ժամ էր և եկեղեցին թափուր։ Երբ ժամն ավարտվեց, Հաճիմարը առաջարկեց, որ գնան տուն, բայց Հաճին մերժեց և մնաց իր տեղում չոքած։ Սպասեցին պատարագին։ Շուտով եկավ մեծ հարսը, և հարս ու կեսուր քաշված մի անկյուն սկսեցին փսփսալ։ Հաճի մոր համար պարզ էր, որ Հաճի աղան հոգեկան հիվանդ է դառել, և սկսեց աղոթել, տրորվել։ Չոքել էր Հաճին և ավելի մտածում էր, քան աղոթում։ Հաճիմարը նայեց նրա սմքած երևույթին, կորացած մեջքին, դեղնած մագաղաթե դեմքին, ծխից կարմրած բեղերին և ճերմակ ցախ-ցախ մորուքին, որոնց վրա փախից հետո ածելի չբանեց։ Նայեց Հաճիմարը և զգաց, որ ծերուկի վիշտը շատ խորն է։ Մի մինդար քաշեց ծերուկի տակը, բայց սա մերժեց, եկեղեցին լուր էր, ցուրտ, խնկի դուրեկան հոտը դեռ օդի մեջ։ Ահա արևից իրանիսուները պատուհաններից կախվեցին ներս, եկավ ժամ կոչը, հետո քահանան։ Կամաց-կամաց աղոթավորը շատացավ, սկսվեց պատարագը։ Հաճին անշարժ ու հանգիստ նայում էր իր առաջ, պաղ քարերին,
Միայն երբեմն, երբ արծաթագլուխ տերտերը շուռ էր գալիս դեպի բազմությունը և հորից լսվող ձայնով ասում էր «խաղաղություն, ամենեցյուն», հաճին գլուխը կախ էր գցում և երեսը վախեցած խաչակնքում։ Երբ գնացին տուն և ամենքը շարվեցին դաստախունի շուրջը և սկսեցին թեյ խմել, մեծ հարսը բերանը մոտեցրեց հաճի մոր ականջին. «Գիտես, հաճի աղաս տերտերին, տիրացուին, բռները մեկ-մեկ ոսկի դրեց»։ Հաճի մարը սառած նայեց հարսի երեսը, հետո վեր թռավ և գնաց դուրս և այնտեղից նշանացի կանչեց հարսին իր մոտ։ «Եպ, աղջի»։ «Դու սեղանին էիր մոտեցե, աղոտք կենեիր», պատասխանեց հարսը։ «Աղքտներու նա մեկ-մեկ ոսկի տվեց»։ «Չէ, ջանըմ», հևաց հաճի մարը հուզմունքից։ «Աչքովս տեսա»։ «Հը՞», խրովեց հաճի մարը։ «Ձեզի բան կսեմ, չեք իմանա»։ «Աման, աստծու խաթեր, հաճիս ձերքե գնաց, տնե օջղե հերու»։ Եվ սկսեց ծնկներին տարուտրորվել։ Հարսը պատմեց տեղով, որ իր աչքով տեսել է։ Հաճի մարը նորից ներս մտավ, իրեն զսպեց և հարսներին աչքով արավ, որ ուշ չդարձնեն հաճու վրա, ու սկսեց հսկել նրան։ Երեխաները դուրս գնացին, ձյան վրա խաղալու։ Հարսները սփռոցը վեր քաշեցին, նորից մի թեթև ավլեցին սենյակը, որ առավոտվան խնամքով ավլել էին, փայտ ավելացրին թիթեղի բառարանին և գնացին աշխանան, խոհանոց, կերակուր եփելու։ Հաճի մարը նստեց հաճի աղայի դիմաց և դիտելով նրա ամեն մի շարժումը, սպասեց, որ նա մի բան ասի, բայց ոչ մի նշան, թե ուզում է խոսել։ Նրա լռությունը ցույց էր տալիս, որ խորին ու մշտական խռովքը և ներքին տաժանելի մի աշխատանք դուր էր գալիս նրան։ Մի պատկեր կար, որ երևակայության մեջ ամբողջացնում էր նա։ Դա նրա կիրքն էր, որ նրան և սարսափեցնում էր և ուրախացնում։ Նա տեսնում էր անդամալույծի դիակը և աշխատում էր նայել նրա սառած բաց աչքերին։ Ճգնավորի մոլուցքի մեջ ընկած հավատացյալի կրքով նա հետևում էր այդ պատկերին և աշխատում էր երբեք, ոչ մի վայրկյան աչքից բաց չթողնել։ Ինքը, միայն ինքը եղավ այդ սարսափելի պատկերի ստեղծողը։ Դա իր մեղքն էր, ցածությունը, իր անգթությունը։ Եվ ինչքան երկար նայում էր այդ դիակին, այնքան կսկծում էր իր սիրտը և այնքան էլ հաճույք, հանգիստ էր զգում։ Անդամալույծը դարավ մի սուրբ, մի պաշտելի սուրբ նրա համար։ Նրա դիակը սրբագործում էր ծերուկի մեղսալից սիրտը։ Ահա ինչու նա կարչել էր նրան։ Բայց այս ապաշխարողի թեթևացումը երբեմն էր միայն։ Լինում էին րոպեներ, որ նա զգում էր, թե խելագարվում է։ Այդ պատահում էր, երբ նա պայծառ գույներով պատկերացնում էր իր իսկ մահվան օրը, կամ երբ հիշում էր իր սարսափները փախի գիշերը։ Հիմա էր հաշիվ տալիս իրեն և զգաստորեն հաշիվ տալիս, որ հենց այդ սարսափներն է կրել իր քույրը, այն արհամարված էյակը, որի մեռնելը ինքը ցածոգի կերպով այնքան հեշտ և հասկանալի համարեց փախի օրը։ Եվ ինչպես կարելի էր թողնել նրան մահվան առջև։ Եվ կա արդյոք մի արարած, որ չտանջվի մարմնական ցավից, չվախենա մահից և իրավունք չունենա ապրելու։ Եվ ինչ համակերպությամբ ընդունեց անդամալույծը իր համար որոշած վիճակը։ Եվ ինչ անձնվեր հոգատարությամբ նա մտածում էր փախչողների ապահովության մասին։ Սա արդեն խոցում էր հաճու սիրտը։ Եվ երբ հաճին հիշում էր, թե ինչպես ինքը անկարող եղավ կյանքի սերը մերցնել իր մեջ և դիմանալ մահվան մերձեցման, միջդեռ այն հասարակ չնկատված էյակը այնպես արիաբար վճարեց իր տուրքը։ Հաճին խայթված վեր էր բարձրացնում իր խոնարհված գլուխը և խելագարի պես նայում հաճի մորը։ «Հաճի աղա»՝ արտնացրեց նրան իր կինը։ Հաճի աղան նայեց նրան խորասուզված հայացքով և լռեց։ «Ախր մեմս է, տեսնենք, կմտածես»՝ հանդիմանեց հաճի մարը։ Հաճին լուր էր։ «Թե կորուցածդ է միտքդ ընկե, տղաքդ սաղը լին, ինչի կմտածես»՝ «Թե սրբունին վրա է միտքդ»՝ «Բան չունիս, անքանները մեռան, ավելի ազիզները»՝ «Լավ կսեիր, թե անավելորդ է»։ Հաճին մռայլ նայեց իր կնոջը և գլուխը օրորեց։ Եվ նա սաստեց, խստահայաց նայելով հաճի մորը։ «Սուս, ավելորդ մարդ չկա, աստծո առջև հոգին հոգի է»։ Հաճի մարը զսպվեց։ «Օֆ»՝ հառաչեց հաճի աղան։ «Գնա սատկողշանը հարցուր, թե սատկելը խոլայ հեշտ բան է»։ Նրա դեմքը տխուր էր, աչքերը խորն ընկած,
Իսկ անածիլած կզակի ու այտերի ճերմակ մորուքի ցախերը նրա դեմքին տալիս էին խստակյաս ճգնավորի երևույթ։ Մի շաբաթ անց Հաճի աղան պարկեց անկողնում։ Երևի ժամում մրսել էր։ Քրտնեցրին, վեցշեր բերել տվին, ոչինչ օգուտ չեղավ։ Եվ մի երեկո ճիրակ վառելու ժամանակ Հաճին տերտեր ուզեց։ Հաճի մարը ծնկներն էր ծեծում և գողունի նայում Հաճի աղային, որ տեսնի, թե վտանգն անցնում է, թե ոչ։ Եվ մինչդեռ տնեցիկ, թաքցնելով իրենց հուզմունքը, սպասեցի մի պահ ևս, որ գուցե թե Հաճին ինքը մոռանա և էլ չպահանջե տերտերի գալը։ Հաճին հանգիստ և պարզ կրկնեց, որ տերտերի պետք ունի։ Կանչեցին։ Եկավ արծաթազարդ, տերտերը, որ բնազնով իմանալով, թե հիվանդը մահամերձ է, հետը բերել էր հաղորդությունը։ Տնեցիկ բոլորվեցին հիվանդի շուրջը։ Տերտերը ձեռքով արավ, որ հեռանան, հասկացնելով, որ հիվանին պիտի խոստովանեցնե։ Բայց Հաճի աղան խնդրեց, որ մնան, և բարձր ձայնով մոլերանդ հույզով խոստովանեց։ Պատմեց, թե ինչպես ինքը թողեց անդամալույծին։ «Մեղա քեզի, մեղա»՝ լացեց և համբուրեց ավետարանը։ Տերտերը մխիթարեց և հաղորդություն տվեց։ Եվ երբ հիվանդը հաղորդություն առավ, դողդոջուն ձեռքը տարավ բարձի տակը և հանելով թղթի մեջ փաթաթած մի քանի ոսկեդրամ տվեց տերտերին։ «Աս քեզի»՝ շշնջաց նա և հանելով մի ուրիշ քսակ, դողդոջուն ձեռքով մեկնեց տերտերին ու աչքերի երեխայական արտահայտությամբ նայեց նրան և ուզում էր մի բան ասել, բայց մնաց, շունչը կտրվում էր, սաստիկ հուզված էր։ «Ասում»՝ հարցրեց տերտերը կռանալով նրա վրա։ «Ում տաս»՝ մրմնջաց հիվանդը և լռեց։ Արտասուքը խեղտեց նրան, շունչ առավ և հառաչեց. «Ատատուր աղքատներուն»՝ և խլելով տերտերի փեշը համբուրեց և մխկտաց ավելորդին հոգուն համար։